Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօր կցանկանանք քննարկել մի քանի կարևոր հարցեր կապված մատնահարդարման հետ։ Հարցերի քննարկման համար մեզ իհարկե կօգնել մասնագետներից ընկեր Հասմիկը։ Ընկեր Հասմիկ, այսպիսի մի հարց, կա այսպիսի խնդիր մատնահարդարման մեջ կապված քիմիական այրվածքների հետ, կցանկանայի որոշակի ձևով մեզ օգնեիք, ինֆորմացված լինեինք այդ խնդրի հետ։ Բարև ձեզ, քանի որ մենք դա սավանդում ենք եւ սովորեցնում ենք սկսնակ մասնագետների, սկսենք քիմիական հայվածքներից, այսինքն օնոխալիզիսներից, որոնք որ առաջանում են հիմնականում քիմիական բարձր լթվայնություն ունեցող նյութերի պատճառով եւ բարձր վարդերով լամպաների պատճառով։ Հիմնականում տարածումը ստացել է բազային հարթեցման հետևանքով, այսինքն ինչ են կատարում, եթե մենք բազային հարթեցում ենք կատարում եւ ոնց են կատարում բազային հարթեցումը, սկսենք դրանից, սկսում ենք մի հատ բարակ շերտով, հետո վերցնում ենք հաստ կաթիլը, տեղադրում ենք եւ ստանում ենք արկան, այսինքն մեր ապեքսը։ Ինչ է կատարվում այդ ընթացքում եղունգի և լամպայի միջև։ Երբ որ մենք բարակ շերտը կսում ենք, վրայից էլ կաթիլը դնում ենք, ձևավորում ենք, ստացվում է, որ ինքը հաստ նյութը չի հասցնում չորանա եղունգի վրա, այսինքն տակի շերտը մնում է խոնավ։ Իսկ խոնավության դեպքում մենք բոլորս էլ գիտենք, որ մենք գործ ունենք սինթետիկ նյութի հետ, խոնավության դեպքում այդ բոլոր քիմիական նյութերը անցնում են եղունգի, վնասելով եղունգի։ Այսինքն ստացվում է այդ խոնավության հաշվին, որ ամբողջովին չի չորանում, այլ պրոցեսը կատարվում է։ Այո, քանի որ մենք կորեկցիան կատարում ենք 2-3 շաբաթ հետո, կելնակի մասին է խոսքը, մենք չենք տեսնում այդ ընթացքում ինչ պրոցես է կատարվում եղունգի և նյութի միջև։ Դրա համար ես միշտ առաջարկում եմ մեր աշակերտներին, որպեսզի հարթեցում կատարելու ժամանակ բարակ շերտով կսեն բազային շերտը, չորացնեն լամպայում, հետո նոր կաթիլով ձևավորեն ամբողջ երկրը, որպեսզի արդեն ֆիքսված չորացումը կատարվի, և որպեսզի եղունգը քիմիական նյութի հետ աշխատանք չունենա կատարելու, այսինքն խոնավ չլինի եւ ռեակցիայի մեջ այո, այդ ռեակցիայի պատճառով է հիմնականում լինում քիմիական այրվածքները եւ բարձր վատերով լամպաները, որոնք որ չի թույլատրվում։ Այսպիսով պատասխանը կայանում է նրանում, որ ոչ ճիշտ չորացման պրոցեսից նյութը ռեակցիայի մեջ է մտնում եւ առաջանում են այս այո, սկսում են քայքայել եղունգը եւ առաջացում են տարբեր տեսակի խնդիրներ, այդ թվում նաեւ օնոխալիզիս, որը շերտազատում է եղունգը եղունգի մարմնից։ Ժամանակի ընթացքում ունենում ենք սրտային հիվանդություն, ասում են, ինչպես եղավ գործիքներից, եղավ ոչ միայն կարող է գործիքներից լինել, այլ նաև կարող է լինել սխալ աշխատանքից, այսինքն ոչ միայն հիգիենային նորմերը չհետևելուց, այլ նաև աշխատանքի պրոցեսում թերություններ դուրս տալու։ Ինչպես մեզ բոլորիս հայտնի է, սնկային սունկը, հենց ինքը բջիջը, ինչ է սիրում, խոնավ, ջերմ, միջավայր, իսկ խոնավությունն ունենք, ջերմությունն էլ ապահովում, և պրոցեսն ինքնին արդեն ընթանում է, սկսում են առաջ տանել, հիմնական խնդիրը կայանում է դրանում։ Շատ շնորհակալ եմ, մենք ամեն շաբաթ ունենալու ենք նման հարցումներ, կարող եք մեկնաբանություն բաժնում թողել ձեզ ուզող հարցերը և մենք իհարկե պատասխանները Հասմիկի միջոցով ձեզ կհաղորդենք։